Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները օգոստոսի 15-ից 22-ը մարզերում բացառությամբ Շիրակի եւ Լոռու մարզերի պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 3582 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 42 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ 65 առանց վարորդական իրավունքի վկայականի 3 վարորդ, 10 Քենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 3-ը թաղանթապատված դիմապակիով, 89-ը ոչ սահմանված հատվածում փակսված համարանի շերով։ Բացի այդ 6 վարորդ տուգանվել է վարելիս ծխելու համար։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։